Ամրամ Մակինյանի հետ։ Պարոն Մակինյան, թեև դատական նիստը դռնփակ ռեժիմով շարունակվեց, այդուհանդերձ մի փոքր պարզաբանում ինչ հարց քննարկվեց եւ ինչ որոշում կայացվեց։ Փորձեմ իրավական պարզաբանում տամ, ուրեմն ձեր ներկայությամբ ես ներկայացրեցի հիմնավորումներ, որ մենք քննարկելու ենք հարց, որը օրենքով պահպանվում է, ու հարգելով իմ ներկայացրած միջնորդության հիմնավորումները եւ օրենքը Հայաստանի Հանրապետությունում գործող, այդ մասին ցավում եմ, չեմ կարող խոսել։ Եթե էլի հարցեր կան, խնդրեմ։ 30 միլիոն գրավը մնաց անփոփոխ եւ բացակայելու արգելք խափանման միջոցը վերացվեց, պարոն Մակինյան։ Ուրեմն տեսեք, պարոն նախագահի նկատմամբ դուք գիտեք, որ 4 քրեական գործ է քննվում եւ տարբեր քրեական գործերով տարբեր խափան միջոցներ կան կիրառված։ Ուրեմն այսօրվա ռեժիմը այդ խափան միջոցները կիրառում է, պահպանում է եւ բոլոր տեսակի անհարմարությունները ստեղծում է պարոն նախագահի համար։ Այդ մասով հանգիստ եղեք։ Ես հանգիստ լինելու խնդիր չունեմ։ Այսօր միջնորդություն էիք, չէ, ներկայացնելու, որը եւս դռնփակ նիստում եղավ։ Ներկայացրեցիք, ինչ որոշեց դատարանը։ Դատարանը որոշեց խափան միջոցը պահպանել։ Հասկանալի։ 30 միլիոն գրավը։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Դա հրապարակման ենթակա է, դռնփակ նիստում, եթե նույնիսկ քննարկվել է որոշման մասը խափանման միջոցի, Ես ձեր հարցերին պատասխանեցի։ Ես ձեր բոլոր հարցերին պատասխանում Պարոն Մակինյան, հաջորդ նիստին Տարակարծություններ Տեղեկացանք, որ խափանման բացակայելու արգելքը վերացել է եւ գրավն է միայն մնացել։ Ուրեմն տեսեք, բացակայելու արգելքը ավելի խիստ մեղադրանք է պարոն նախագահի համար, քան այն մեղադրանքները։ Այո, ես դրա անունը դնում եմ մեղադրանք։ Այո, ինչի հիմա կասեմ ինչի է դա մեղադրանք, քան այն բոլոր շինծու մեղադրանքները, որոնք կան։ Ինչի, որովհետև պարզաբանում եմ, հարգելի Արաքս, ձեզ, խափան միջոց բացակայելու արգելքը կիրառվում է այն տրամաբանությամբ ու այն բանի համար, որ անձը կարող է թաքնվել Հայաստանի Հանրապետության սահմանը հատելով իր անձը հաստատող փաստաթուղթը օգտագործելու միջոցով։ Հարց եմ բարձրացնում, կա մարդ, ողջամիտ մարդ, չափահաս, ողջամիտ, մտածող մարդ, որ մտածում է, որ հանրապետության երրորդ նախագահը ունի այդպիսի մտադրություն, ցանկություն կամ այդպիսին իրագործելու ինչ-որ նպատակ։ Այդպիսի չի կարող լինել, դա բացառված է։ Դուք բոլորդ էլ գիտեք, ես այդպիսի միջնորդություններ ներկայացրել եմ նաև տխրահռչակ Դիզելի գործով, պարոն նախագահը լինելով մեղադրել այդ գործով, դատարանի թույլտվությամբ մեկնել է Հայաստանի Հանրապետությունից աշխատանքային այցերով եւ դատարանի կողմից նշանակված ժամկետին պատշաճ ներկայացել, ինչը դուք փաստեցիք այսօր պարոն նախագահին անձամբ տեսնելով։ Այսինքն թաքնվելու մասին խոսելը դա խելագարության կանխավարկածից բխող խոսույթ է։ Դրա մասին ընդհանրապես խոսել չի կարելի, որովհետև դա աբսուրդ է։ Բացակայ խափան միջոցները ընդհանրապես ինքնանպատակ չեն կիրառվում։ Եվ որպես լրագրողներ ձեզ խնդրում եմ, հարցում կատարեք Հայաստանի Հանրապետության իրավասու մարմիններին, քննչական կոմիտե եւ դատարաններ։ Պարզեք, թե քանի անձի նկատմամբ է բացակայելու արգելք խափան միջոց կիրառված։ Դա բացակայելու արգելքը ինքը ինքնին բավականին խիստ խափանման միջոց է։ Ու դա ինքնանպատակ շատ դեպքերում, առավել եւս պարոն նախագահի դեպքում կիրառվել է։ Դեղ նորից եմ ասում, դրա համար ես ձեզ ասացի, որ դա շատ ծանր մեղադրանք է մեզ ուղղված։ Այն մյուս գործերից քանիսով էլի կա, այսինքն որ բացակայելու արգելք է ընտրված խափանման միջոցը, ճիշտ եմ հասկանում։ Սրան սա մի կողմ, այն մյուս գործերով էլի կա բացակայելու արգելք խափանման։ Ուրեմն դիզելի տխրահռչակ գործով ընդհանրապես կա օրինական ուժի մեջ մտնող դատական ակտ, որով խափան միջոցը վերացվել է, որովհետև միացված գործերով կիրառված են տարբեր խափան միջոցներ։ Այո, այո։ Մի գործով ընդհանրապես վերացված է։ Լավ եղեք, ցտեսություն ձեզ։ Ցտեսություն։